վարչապետն է այդ նախագահան։ Իրանք հավաքվել են, նախագահ են ընտրել, նույն իրանք ընտրել են վարչապետ։ Նույն մարդիկ։ Հիմա հարց եմ տալի։ Ոնց կարա այս նախագահան հետևի այս վարչապետին։ Չի կարա, որտեղ վարչապետն է իրան նշանակում, որտեղ մեր երկրի կառավարության ղեկավարը վարչապետն է։ Փողեր իր մոտ է ֆրֆռում, կադրային քաղաքականություն ինքն անում, այն որ ձևական ստորագրում է, չէր կարա չստորագրի։ Հարց եմ ձեզ, սա ինչ համակարգ է։ Ու եթե ուզում ես լինես, չգիտեմ, այնտեղ քաղաքական բանով, ասենք, երկրի ինչ որ քաղաքական վերնախավ մտնես, դեպուտատ դառնաս, ինչ որ կուսակցություններում պետք է աշխատես, ինչի համար։ Ինչի համար։ Ու 7000 հատ կուսակցություն Հայաստան։ Օրեկան 2-3 հատ բացում է։ Հարց եմ տալի, ոնց կարա դա լինի մեր երկրի հիմքը։